Ազգային խոհանոցի պահքային ամենահայտնի ուտեստներից մեկի՝ Վանա մշուշի մասին համոզված եմ լսել եք։ Ինչպես մեր խոհանոցի գրեթե յուրաքանչյուր ուտեստ, այն պարզ է բաղադրակազմով, բայց հարուստ համային տեսանկյունից։ Պատրաստվում է ոսպով, տարատեսակ չրերով և ընկույզով, իսկ մշուշ անվանումը ստացել է ուտեստում ծիրանաչրի առկայության պատճառով, քանի որ հնում ծիրանին նաև մշուշ են անվանել։ Քանի ոսպը խաշվում է, պատրաստենք մշուշի ամենակարևոր, վերջինիս համ ու հոտ տվող շերտը։ Այն է առանց շաքարի բնական չրերով և ընկույզով տապակված մասսան։ Ինքս մեծ կարևորություն եմ տալիս չրերի, առանց շաքարի, տարատեսակ հավելումների բացակայությանն ու ավանդական արևով չորացրած լինելու փաստին։ Գուրմե Լաբ ապրանքանիշի անշաքար բնական չրերը այդ պահանջների լավագույն օրինակն են, որ մեր տանը միշտ կան։ Մշուշը պատրաստ է, երբ խաշված ոսպի վրա ավելացնում ենք ձիթայուղով տապակված սոխը, երկարությամբ կտրատած ծիրանի և երկու տեսակի սալորաչրերն ու կտրատած ընկույզը։ Կարող եք ավելացնել նաև կտրատած կանաչի։